տարեկանն արդեն գիտեմ որ տուբերկուլյոզայի մոտ Moskva'ya meğer Hulusi'ye hazır olmalıyız artık. Hulusi de aslında hengin, zaten de sonra arunem tekel. Çişt nasıl zor araçı bana da velen uğa girişti. Jumping'ın alıp hasılem tüm uçak elem et uğa girişti. Hasılem bir moda tez ban çıkaydı. Կարող ասում են երկու տարի բուժվես ու եկա ասում որ երկու տարի պիտի բուժվես չի հավատում էլ մի քիչ ծանր տարածման համակերպեց Երեխ են գնաց Ռուսաստան աշխատանքի են ատանց հիվանդացավ գործ չկա աշխատանք չկա դրա համար գնացла որ մի երկու կապեկ աշխատի որ յոլա գնանք վարակվել չեմ կարա ասեմ ինչ որ մեկից հենց վարակվել եմ այնտեղ բան եմ արել էլի կապել է հիվանդությունը չգիտեմ Բայց մի հատ ռուսի հետ տղա էլի, այնպես մի սենյակում մի վեց ամիս մնացել ենք, ասում էր, որ հիվանդություն ունեմ ես, բայց չէր ասում ինչ հիվանդություն, այլի հնարավոր է դե հենց ինքն էլ ընդանուց ինձ ասացին, որ օպերացիա եղնի, սկզբից ասում էի կարող է վատ եղնի, հետո իմացա մարդիկային, որ էլի եղել են օպերացիա մեր մոտ, մի 15 տարի առաջ այդեն եղել են միջև հիմա նորմալ է դե ասեցի նորմալ է ես էլ եթե օպերացիա լինեմ կարող է նո վիրահատությունը բժիշկները ասին հարցրին իրան որ պետք է վիրահատությունը քո համաձայնությունը եղնի մտածեց բան մկլա ասեց բանը վիրահատություն, որ անենք լավ կրի, դրանց համաձայնվեց, շատ լավ ակնկալիքներ ունեմ, լավ կլինի երեխը։ Հա, աղջիկը, մի անգամ իշխում ուզում է լիացը, ընթացքում կասում։